Բարև ձեզ, դուք միացել եք Civilnet-ին, այսօր իմ հյուրերն են փաստաբան Գևորգ Գյուղելյանը և լրագրողներ հանուն մարդու իրավունքների հասարակական կազմակերպության ղեկավար և իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանը, բարև ձեզ, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Զրուցելու ենք Հայաստանում մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտի արդեն առաջադրված թեկնածուների հանրային հեղինակության և առհասարակ այդ ինստիտուտի կարևորության ու անհրաժեշտության մասին Հայաստանում։ Ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովում արդեն առաջադրվել են երկու թեկնածու, մեկը ժառանգություն, կուսակցության, անդամ և ազգային ժողովի պատգամավոր Զարուհի Փոստանջյանն է, որին առաջադրել են Էդմոն Մարուկյանը պատգամավոր և օրինաչ երկիր կուսակցության պատգամավոր Հովհաննես Մարգարյանը և հանրապետական խմբակցությունն առաջադրել է Արման Թաթոյանի թեկնածությունը, որը արդարադատության փոխնախարարն էր։ Արման Թաթոյանը հանդես էր եկել այս հարցի վերաբերյալ մեկնաբանությամբ և նշել էր, որ պատրաստ եմ լինել ինքնուրույն, ուժեղ և պատվով իրականացնել ինձ հանձնարարված կամ ինձ վստահված այս պաշտոնը։ Դուք որպես մարդիկ, ովքեր ամեն օր, գրեթե ամեն օր բախվում են մարդու իրավունքների խնդիրներին Հայաստանում, մարդու իրավունքների խախտման դեպքերին և փորձում են Գևորգը դատարանում Ժաննան հանրային սեկտորում պաշտպանել մարդու իրավունքները, Արման Թաթոյանի թեկնածությունը, եթե փորձենք վերացարկվել իր տեսակից և առհասարակ որպես Արման Թաթոյանից ու խոսենք այն մասին, որ արդարադատության փոխնախարարն է դառնալու մարդու իրավունքների պաշտպան Հայաստանում, ձեզ հույս արթնացնում է, որ արդարադատության փոխնախարարը, կարևոր չէ դեպքում ով կկարողանա ամբողջությամբ իրացնել մարդու իրավունքների պաշտպանի գործառույթը Հայաստանում, խնդրեմ Ժաննա։ Իհարկե այդ չինովնիկացումը, ինչպես արդեն ասվել է, փոխնախարարի պաշտոնից հայտնվել օմբուդսմենի պաշտոն, դա իհարկե վատ նախադեպ է, այսպես ասեմ, բայց ավելի վատ է, երբ նրան առաջադրել է հանրապետական խմբակցությունը և ինքը, ինչպես ինքն է ասել, սիրով համաձայնվել է և պատրաստվում է օմբուդսմեն դառնալ։ Գիտեք, իհարկե հանրապետականի համար դա առաջընթաց է, ընդհանրապես մարդու իրավունքներ արտահայտությունը շոշափել, ինչ-որ մարդու իրավունքների թեկնածու առաջադրել, սա, բայց դուք պատկերացում եք Արման Թաթոյանին, որը պետք է կանգնի, հետագայում քննադատի հենց այդ նույն հանրապետական կուսակցությանը, որի հենց անդամներն են հիմնականում խախտում մարդու իրավունքները, թողտվությունը, այսինքն բոլորս գիտենք և բազմաթիվ օրինակներ կան, թե ինչպես կարող էր Թաթոյանը սիրով համաձայնվել, դա այլ հարցի մեկ այլ կողմ է, բայց ես ուղղակի անհնար է պատկերացնել, որ նա հետագայում քննադատելու է այդ նույն առաջադրողներին առհասարակ։ Առաջադրման կարգն էլ փոխվեց, դրան կանդրադառնանք։ Գևորգ, կարծում եք արդյոք, որ օմբուդսմենի սահմանադրական ինստիտուտի, այսպես կոչված չինովնիկացումը արվում է նպատակային օմբուդսմենի ինստիտուտի հեղինակազրկման նպատակով։ Գիտեք, ես նախ և առաջ չէի ասել, որ հանրապետական կուսակցության խնդիրն է, որպիսի այդ ինստիտուտը հեղինակազրկի։ Ես չեմ կարծում, որ նրանք այդ միտումը ունեն։ Հարցի առաջի մասին կպատասխանեմ, որ այո, անշուշտ ցանկալի չէ, որ այդ պաշտոնը չինովնիկացվի կամ այդ պաշտոնը զբաղեցնեն մարդիկ, ովքեր որ մեկ օր անգամ փաստաբանների մեջ ընդունված, այսպես ասած, չակերտավոր ցեխի և ջրի մեջ չեն եղել, որովհետև ցանկացած մարդ, ով որ պաշտպանում է անձի իրավունքները դատարանում, իրավապահ մարմիններում, որպես կանոն ցեխի ջրի մեջ է, ամբողջ օրը բախվում է ինչ-որ անարդարությունների հետ, սկսած սովորական ոստիկանական բաժանմունքից, վերջացրած մինչև վճռաբեկ դատարան, այսինքն այս խնդիրը, ու եւ այս առումով միանշանակ ձեր հետ համակարծիք եմ, որ ցանկալի է, որպեսզի այնպիսի մարդ լինի, որը ամեն դեպքում շնչել է այդ օդը, ամեն դեպքում զգացել է, որ չի կարողանում պաշտպանել իր վստահորդի իրավունքները, որովհետև պետական ապարատը այսպես է գործում եւ այլն։ Այս առումով անշուշտ ձեր համակարծիք եմ, որ պետք չի, որ այդ պաշտոնը զբաղեցնի մարդ, որը իր կարիերան համենայն դեպս սկսել է և ավարտել է կամ կավարտի պետական, այսպես ասած, կառույցներում, որտեղ որ հիմնական ֆունկցիան գրում են օրենքներ և այլն։ Կոնկրետ Թաթոյանի հետ կապված անձնապես չեմ ճանաչում և չգիտեմ նա ոնց կաշխատի, որտեղ ամեն դեպքում իմ խորին համոզմամբ պաշտոնը չէ, որ մարդուն կերտում է, այլ մարդը ինքը որոշակի տեսակ է, և եթե այդ մարդը որևէ մեկս կարծում եմ, չենք սպասում, որ օրինակ Կարեն Անդրեասյանը կարող է արտահայտ զեկույց հրապարակել դատարանի կոռումպացվածության վերաբերյալ, կհիշեք, հայտնի զեկույց է։ Եվ այս առումով չգիտեմ, որոշակի լավատեսություն ամեն դեպքում
չգիտեմ հիմնավորված չհիմնավորված, բայց պահպանում է, որ հնարավոր են, լինում են հրաշքներ եւ հնարավոր է, որ այս ֆորմատով նաեւ ներկայանա Թաթոյանը։ Բայց ամեն դեպքում ընդհանուր ինստիտուտը վերլուծելով ես կարծում եմ, որ այո, պետք չէ այդ ինստիտուտը գնա մարդ, որը իր կարիերան սկսել է պետական կառույցներում աշխատանքից։ Ցանկալի կլինի, որպեսզի այդ կառույցում գնա մարդ, որը որ մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում մեծ ավանդ ունի, վայելում է հանրային հնչեղություն, այնպես ինչպես գրված է օրենքում, եւ մարդիկ նրան ճանաչում են եւ գիտեն, որ ամբողջ օրը կանգնած է եղել քաղաքացիների կողքին։ Ես հենց դա էի ուզում նշել, Ժաննա, տեսեք, մարդու իրավունքների պաշտպանի մասին օրենքի 3-րդ հոդվածի առաջի կետով նշվում է, որ պաշտպանը պետք է անհրաժեշտ գիտելիքներից եւ իրավաբանական կրթությունից զատ ունենա նաեւ հասարակության մեջ բարձր հեղինակություն։ Դուք որպես իրավաբան, դուք որպես իրավապաշտպան չեք ճանաչում Արման Թաթոյանին, ինչպես նաեւ Արման Թաթոյանի մասին չեն լսել մեր քաղաքացիները, որի մասին մենք տեսանյութ ունենք եւ ցույց կտանք ընթացքում։ Գիտեք ինչ, դա շատ կարեւոր պայման է, հեղինակություն ունենալը եւ հանրության շրջանում համարում ունենալը, սա առաջնահերթ պայմանն է։ Ես ինքս չեմ ճանաչում Թաթոյանին եւ ասենք հանրապետականի նրա համակիրները վկայակոչում են գիտելիքները։ Բայց գիտեք, գիտելիքները չեն այդ առաջնահերթը, լավ է որ գիտելիքներ ունի, բայց ինչպես հիմա մեր հյուրը ասեց, փաստաբան տեսակն է կարևոր, մարդկային տեսակն է կարևոր եւ նրա այդ գործին այսպես ասած նվիրված լինելը, մարդու համար պայքարելը։ Գիտեք, ասենք ես հիմա տեսա, որ 2 օր առաջ նրան լրագրողները հարցեր էին տալիս, այդ մարդը ազատություն չուներ շփվելու, խոսելու, բայց նա հնարավորություն էր դա նրա համար ներկայանալու հանրությանը, հատկապես որ հեռուստաընկերությունները հաստատ ցույց կտային նրա խոսքը եւ այլ, բայց ինքը շատ խոսափում էր եւ այսինքն չուներ այդ ազատությունը, խոսքը շատ կաշկանդված էր եւ ես էլի եմ ասել, որ խորհուրդ կտայի հրաժարվել, եթե ինքը պետք է ազնիվ լինի եւ արդյոք կարող է անել ինքը, արդյոք ինքը կարող է իշխող կուսակցության հետ հակադրվել, արդյոք կարող է քննադատել, եթե դա անհրաժեշտ լինի, այսինքն վեր կանգնել այդ բաներից, նա ինքը շատ լավ գիտի դա կարող է անել։ Ես ի տարբերություն Գևորգի իհարկե հրաշքներ չեմ սպասում, այստեղ սկզբունքային լինելու, ես կարծում եմ, որ հանրապետականը ճիշտ է հաշվարկել տեխնատոյի ընտրության հարցում։ Ես իրոք չեմ ճանաչում Թաթոյանին եւ նրանց որևէ կապ չունի, ես որպես տեխնատոյի պիտի ասեմ, իրոք խոնար տեխնատոյ են ընտրել, որը հետագայում շատ կուզեի, որ ըստ էության մենք ճանաչեինք տեխնատոյին, վստահություն ունենայինք տեխնատոյը արդեն կատարած գործնայության հետ եւ հուսայինք, որ մեր մարդու իրավունքների պաշտպանը գուցե կդառնա, այսպես ասած, անհաջող կադրը, հերթական անհաջող կադրը, որովհետև նախորդ երկուսը, Կարեն Անդրեասյանը եւ Արմեն Հարությունյանը, իշխանության դեմ ինչ որ առումով դուրս գալուց հետո դարձան իշխանության համար անհաջող կադր եւ մի բան էլ կապված Թաթոյանի հետ, Գևորգ, տեսեք, բացի այն, որ նա արտադատության նախարարի տեղակալ է, ըստ էության դառնալով մարդու իրավունքների պաշտպան կամ ոչ միայն դառնալը, նա գործել է մարդու իրավունքների պաշտպանության մեկ այլ հարթությունից, ոչ իրավունքների պաշտպանության, եւ նա նաեւ մարդու իրավունքների եվրոպական դատարանում Հայաստանի կառավարության լիազոր ներկայացուցիչի տեղակալն է։ Իսկ մարդու իրավունքների եվրոպական դատարանում մենք քաջատեղյակ ենք, թե ինչպես է Հայաստանի ներկայացուցիչությունը կառավարության փորձում քողարկել բոլոր այն իրավունքների խախտումները, որոնք ի տարբերություն իրենց փաստաբանները փորձում են բարձրաձայնել, պաշտպանել եւ լինում են քերեմ դեմ Հայաստանի Հանրապետության։ Այս որակներով մարդը ինչպես կարող է դառնալ մարդու իրավունքների պաշտպան, ինչպես եք դուք հրաշք սպասում այստեղից։ Օրբշի ջան, անկեղծ ասած ես մի փոքր չեմ կիսում այն կարծիքը, որ եթե ես հանդես եմ գալիս մի կողմում, այնուհետև չեմ կարող հանդես գալ հակառակ կողմում։ Սա փաստաբանի կյանքն է, կարելի ասել։ Շատ դեպքերում ես ներկայացնում եմ շուտ անձանց, որոնց գործնեությունն ու ընդհանրապես իրենց տեսակը չեմ կիսում, բայց դա ինձ չի խանգարում, որ նաև հանդես եմ գալի հակառակ կողմից։ Այս առումով պրոֆեսիոնալը ամեն դեպքում այդ ճկունությունը որպես իրավաբան պետք է պահպանի։ Եվ եթե նա ներկայացել է կառավարությանը, բնականաբար նա չէր կարող ընդունել այն փաստը, որտեղ ի պաշտոնն է նա։ Եթե նա ընդուներ, ապա այդ
խնդիրը կլուծվեր մեր ներպետական ակցիաներում եւ չէր հասնի մարդ իրավունքների եվրոպական դատարան։ Հետեւաբար եթե չի լուծվել այստեղ, բնականաբար նա պետք է այդ իր քրոշն անդրադառնա։ Եվ շարունակի պաշտպանել։ Եվ շարունակի պաշտպանել, այո։ Այլ հարց է, որ մենք որպես քաղաքացի, որ նայում ենք, խորապես ցավ ենք ապրում եւ այլն, սա հարցի մեկ այլ կողմ է, բայց կոնկրետ անձը ինքը պետք է աշխատի այնպես, ինչպես որ աշխատում է։ Ուստի ես այս առումով սպասում եմ ամեն դեպքում, որ հնարավոր է, որ անձը արդեն որ հայտնվում է այս կողմ, կարող է աշխատել այդպես, որովհետև մենք, ես օրինակ չեմ հիշում, որ Արմեն Հարությունյանը կամ Լարիսա Ալավերդյանը, երբ որ առաջարկեց Ռոբերտ Քոչարյանը, այնուհետև Արմեն Հարությունյանին առաջարկել, հետո Կարեն Անդրեասյանը, ամեն դեպքում իրանք շատ այսպես հայտնի էին իրենց արմատական ինչ-որ գաղափարներով, որպես կանոն նրանք էլ այդքան հայտնի չէին որոշակի բացառություններով, բայց ամեն դեպքում դա չխանգարեց, որ օրինակի համար նրանք որոշակի առումով դրական քայլեր արձանագրեն եւ առաջ շարժվեն։ Ուստի այս առումով է իմ օպտիմիստական բանը, բայց գիտեք ինչ, ես մի կարծ շատ ինչ-որ բան եմ ուզում այստեղ ավելացնել, մենք ամեն դեպքում պետք է նայենք այս կառույցը հասարակության հետ փոխհարաբերություններում, որովհետեւ ամեն դեպքում պետք է նաև փաստենք այն ակնհայտ իրողությունը, որ այսօրվա իշխանությունները ի տարբերություն նախորդի, նրանք իրենք ևս բարձրաձայնում են այս կամ այն կոռուպցիոն երևույթները եւ այլն։ Դրա վառ օրինակն է Վերասկիշ պալատի նախագահ, կհիշեք, որ այդպես ազգային ժողովում ներկայացրեց կոռուպցիոն երևույթները, բայց ինչ եղավ, այո, որևէ արձագանք չեղավ։ Նույնը մարդու իրավունքների պաշտպան Կարեն Անդրեասյանը ասաց կոռուպցիայի վերաբերյալ, ինչ, ոչ մի բան։ Այսինքն իշխանությունների, ներկայ իշխանությունների որթեգրած քաղաքականություն կանում են նրանում, որ խոսենք, բոլորս խոսենք, բայց թե դրան հետո ինչ կա, ոչ մի բան։ Նույն ինքը ազգային ժողովի փոխոսնակ Էդվարդ Շարմազանովը միշտ ասում է, մենք երբեք չենք երկում, որ Հայաստանում կան խնդիրներ եւ մենք անում ենք ամեն ինչ այդ խնդիրները հաղթահարելու համար։ Ժաննա, շարունակելով Գևորգի միտքը, այ ստեղծված քաղաքական իրավիճակի պայմաններում, երբ մարդու իրավունքների պաշտպանը առաջադրվում եւ ընտրվում է իշխող վերնախավի կամ ու չգիտեմ կառավարության ներկայացուցիչների կողմից, ինչպես է հնարավոր այս ներկապնակում լինել ինքնուրույն, գնալ իշխանություններին դեմ եւ պաշտպանել իրավունքները մարդու։ Գիտեք ինչ, ուղղակի դա հնարավոր չէ, որ այն ուժը, որ այսինքն կարժանանա նույն ճակատագրին, ինչ որ նախորդները, բայց ես չեմ կարծում, որ դա հնարավոր է։ Գիտեք ինչ, մենք տեսնում ենք ձեռք բերված պայմանավորվածություններ ուրիշ դեպքերում, մենք կարող ենք բազմաթիվ օրինակներ բերել, որոնք եթե հանկարծ այդ խաղի կանոնների դուրս են գալիս, նրանք պատժվում են։ Ես չեմ կարծում, որ հիմա ձեռք են բերվել պայմանավորվածություններ, որից հետո Արման Թաթոյանը ինքնուրույն, գիտեք, հարցը ինքնուրույնը չի, նույնիսկ հարցը մարդ լինելը եւ այդ գործին, ես ասում եմ, ազնվորեն պետք է խոստովանի, ինչ կարող է անել ինքը այդտեղ։ Նա չի կարող այդ սկզբունքայնությունը դրսևորել եւ կանգնել ու հաղթահարել, ինչ թույլ կտան, նա էլ կանի։ Ասում եմ, եթե չլիներ այդ պայմանավորվածությունները նախնական, հստակ է, որ խաղի կանոններ կան եւ այդ խաղի կանոնները չպետք է, մենք բազմաթիվ օրինակներ գիտենք, ինչպես են հանրապետականները հետագայում պատժում խաղի կանոնները խախտողին։ Ես ուղղակի այդ օրինակների հիմա վրա եմ հիմա այս ասում, ես ոչինչ չունեմ պարոն Թաթոյանի դեմ, ուղղակի այդ տեղը պետք է զբաղացնի մարդ, ով իրավապաշտպան է իրոք, ով իրոք ներդրում կանի մարդու իրավունքների պաշտպանության հարցում։ Գիտեք, այնչքան մարդիկ են դիմում, եւ դա մի տեղ է, որտեղ մարդ է կերտվում է այդ մարդը, որտեղ դիմում են մարդիկ բազմաթիվ խնդիրներով, եւ շատ դժվար է անտարբեր մնալ այդ ամեն ինչին եւ չաշխատել, եւ հենց նաեւ այդ ցուցարիչներից մեկն էր, որ Արմենը Հարությունյան, գիտեք, ինքն էլ ուներ ինչ որ սենց ամբիցիաներ, բայց մարդի մեկին ես երբ որ իրան տեսա, ժողովուրդը իրան քշում էր, բայց ինքը մնաց ժողովրդի հետ այդ հայոյակների, եւ տեսա ոնց էր ինքը վազվզում ոստիկանական բաժանմունքներում եւ սպասում դրսում, երբ որ իրան ներս չէին թողնում, այ ես հասկացա, որ այդ աշխատանքի տեղում այդ մարդկային բանը ուղղակի կերտվում է իրոք, եւ ինքը արելա շատ լավ զեկույց, մարդը մեկով դուք շատ լավ գիտեք, եւ եղելա ինքնուրույն, եւ ես այդ, գիտեք, ժամանակա փոխվել, եւ ժամանակը
թելադրել է այն, ինչ մենք տեսել ենք եւ գիտենք։ Փոխվել է ոչ միայն ժամանակ, այլ նաեւ մարդու իրավունքների թե առաջադրման եւ թե ընտրելու կարգը, որը Արմեն Հարությունյանը եւ Կարեն Անդրեասյանը այլ կարգով են ընտրվել, այլ կարգով է ընտրվելու Արման Թաթոյանը եւ կարգը կարճ ներկայացնեմ, մարդու իրավունքների պաշտպանի հանձնաժողովի փոխարեն մարդու իրավունքների պաշտպանի թեկնածուին ներկայացնում է պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովը, որտեղ մեծամասնությունը հանրապետականներ են, այնտեղ պետք է նա 1/5-ով ստանա հավանություն, այնուհետեւ ներկայանա ազգային ժողովի լիագումարնիստ, որտեղ եւ 3/5-ով դառնա մարդու իրավունքների պաշտպան։ Այսպիսի ընտրական մեխանիզմով Գևորգ ով էր լինել հնարավորություն ունենալ աշխատել արդյունավետ մարդու իրավունքների պաշտպան, գուցե անհրաժեշտ է փոխել օրենքը։ Կներեք, բայց ես շատ հեռու եմ, որ մեր խնդիրները թաքնված են օրենքներում։ Սա վաղուց ի վեր քարոզվող պետության կողմից քարոզվող ինչ-որ մի բան է, երբ որ կաշառակերի ձեռքը բռնում ես, ասում են, տեսեք օրենքներ, օրենքը եթե մենք փոխենք, կաշառակերը կաշառակեր չէ լինի։ Եվ ես կարծում եմ, այստեղ շատ ավելի կարևոր է, թե դու ինչ ես ուզում անես, եւ այստեղ օրենքները մեր հաստատ այդ թվում նաեւ մեր նախկին սահմանադրությունը, այո, միանշանակ։ Ուստի, քանի որ նաեւ այս նոր սահմանադրությունը, որը ուրեմն անցկացվեց իշխանությունների կողմից, նախատեսում է 3/5 ընտրության կարգ, թե հիմի որ հանձնաժողովում կընտրվեր, ինչ ի վերջո քաղաքական մեծամասնությունը նրանք են, եւ եթե նրանք ցանկանում են, որ գնա այս մարդը, այդ մարդը գնալու է, անկախ նրանից, թե որ հանձնաժողովում ում թեկնածությունը կառաջադրվի։ Փոխենք օրենքը, չփոխենք օրենքը, դրանից ես չեմ կարծում մեծ բան փոխվի, այսինքն ակնհայտ է, որ նրանք մեծամասնություն են կազմում եւ կանսկացնեն։ Իհարկե այնտեղ 70 քանի падգամավորի խնդիր է, 77-ի խնդիր է լինում, եւ այնտեղ արդեն խնդիր կունենան երևի թե որոշակի շակերտավոր, ասած ընդդիմադիր ինչ-որ կուսակցությունների, որոնք վստահության արդեն ունեն այդ աջակցությունը։ Հա, երևի կունենան եւ դա կներկայացնեն հանրությանը, որ տեսեք ընդդիմությունը այստեղ ունեցավ իր ներդրումը, տեսեք որ համանալ դրությունը մենք նոր համանալություն բերեցինք, ինչ արդյունք եղավ եւ այլն։ Ուստի այստեղ անկեղծ ես չեմ կարծում, որ օրենսդրական ինչ-որ փոփոխությունների կարիք կա, բնավ չկա, այստեղ կարիք կա կամքի, կարիք կա ինչ-որ մի բան փոխելու, կարիք կա խարիզմատիկ ինչ-որ մի առաջնորդի, որը ցանկություն ունի ինչ-որ միտեղ ինչ-որ մի բան փոխելու եւ գնում է փոխելու։ Եվ դա ձերծ է, այսպես ասած, սա մեր բարեկամն է, նա մեր, չգիտեմ, ընկերն է եւ այլն։ Գիտեք ինչ, ուղղակի այս իշխանությունների ձգտումը ուր են ուզում տանել այս երկիրը, այսինքն այդ ձևով, ինչ ուզում են Ուզբեկիստան չի դառնա սա, իդեպ Ուզբեկստանում էլ կա օմբուդսմեն, նույնը ուզում են Հայաստան, ես ուղղակի չեմ հասկանում այս զեկույցները, միջազգային կազմակերպությունները, որ թիրախավորել են Հայաստանը եւ բազմաթիվ հարցերով, որոնք դրսում լուծումներ չեն ստանում, հենց այս ներքին հարցերն են, որոնք պատճառ են դառնում։ Լավ, հիմա այսօր դրեք ում ուզում եք, դրեք, չգիտեմ, ուզում են երկիրը դարձնել հանրապետական կուսակցություն, այդ չի լինի այդպիսի բան։ Կներեք մի բան, ուղղակի շատ կարճ ես ավելացնեմ, այստեղ նաև կարևոր է, որպեսզի հասարակության ամեն դեպքում հաշվետվություն տվի, թե ինչի նախկին օմբուդսմենը գնաց, ինչի արդարադատության նախարարը գնաց, ինչի այս եւ այն մարդիկ գնում են, եւ որևէ մեկը որևէ պատճառաբանություն չի տալի, թե բոլորը գիտեն, հա, բացատրի։ Ի վերջո դա իրենց տնից չեն բերել այդ պաշտոնները, եւ այդ պաշտոնները ամեն դեպքում հասարակությունն է, որ նրանց տալիս այդ մանդատը, որպեսզի նրանք գնան ու ծառայեն, ինչ որ մի գործ անեն կամ չանեն, եւ այստեղ պետք է նրանք հաշվետվություն տան այդ հասարակությանը, թե ինչի են գնում, ով է նրանց խանգարում։ Ուստի այս առումով իմ համար անկալելի չի նաեւ այն բոլոր պաշտոնյաների, ասենց ինչ-որ առեկցվածային պաշտոնակությունները եւ որևէ պատճառաբանություն չներկայացնել հասարակությանը։ Դա պավորություն է, որ մենք ունենք մի կողմից պետություն, իշխող ինչ-որ մի էլիտա, չակերտների մեջ ասած, եւ ինչ-որ մարդիկ, ովքեր որ ծառայում են այս էլիտային եւ իրենց հարաբերությունների մեջ է, եւ կտրված ինչ-որ մի հասարակություն, որը որևէ մեկի չի տալու։ Խաղի կանոններ։ Այո, այդ մասը ազգային ժողովում հենց օրենքի փոփոխության վերաբերյալ առաջարկներից մեկն էր, որ գուցե post-factum առաջարկվի Կարեն Անդրեասյանին գալ ազգային ժողով եւ խոսել այն խնդիրների մասին, այն ճնշումների եւ շանտաժի մասին, որ նստայության ստիպեց Կարեն Անդրեասյանին հանդես գալ հրաժարականով։ Մեկ տարի առաջ հա լրանալու չի կարող գար ասել։ Այո։ Ես չեմ դա արդարացնում, դա ինձ համար շատ օտար ձև է։ Բայց եթե դա լինի օրենքի պահանջը, գուցե արդեն նրանք պարտավորված կլինեին գալ ազգային ժողով։ Որ բացատրություն դա, չեմ կարծում։ Շատ ճիշտ է, որ քա ասեց, որ այլ կարևորը ինչ միտումներ ունեն, ինչ նպատակ եւ ինչ է իրենց ասելիքը, եւ ոչ թե
այդ օրենքը, բոլոր օրենքները շրջանցվում են այստեղ շատ հանգիստ։ Կներեք, Տիկին Ալեքսանդրյան, այստեղ նաև չեն էլ շրջանցվում, նույն սահմանադրական դատարանի տարեկան զեկույցները, որ դուք բարձեք կարդաք, նրանք ասում են, որ մեր որոշումները չի կատարվում, իսկ նրանց որոշումները հավասարեցված է սահմանադրությանը։ Այսինքն այստեղ անգամ նրանք ինչ-որ ձև էլ չեն տալիս այդ օրենքը շրջանցելու, ակնհայտ ուղղակի չեն կատարում, հիմա եթե մենք դարձնենք իմպերատիվ օրենք, այն որ չեն կատարում, չեն կատարում իմաստով։ Լավ, վերջի հավակնոտ առաջարկը ձեզ, քանի որ Արման Թաթուլյանը իսկապես լինելով պրոֆեսիոնալ իրավաբան, այն ու ամենայնիվ մտնում է մի ոլորտ, որտեղ կամ կայանալու է որպես իրավունքների պաշտպան կամ ոչ, դուք որպես արդեն իրավունքների կայացած պաշտպաներ, ինչ խորհուրդ կտաք մեր ապագա մարդու իրավունքների պաշտպանին, որովհետև համոզված եմ հենց իր թեկնածությունն էլ անցնելու է ազգային ժողովում։ Չէ, ավելի լավ է նախապես մենք չորոշենք ով է անցնելու, քանի որ կան առաջադրված թեկնածուները, դրա համար իշիպ կարող կոնկրետ մեկի։ Հաշվի առնելով պետաիրավական հարցերի հանձնաժողովի անդամներում հանրապետականների ներգրավվածությունը, նրանք իսկապես կազմելու են 1/5 և առաջադրելու են Արման Թաթուլյանի թեկնածությունը, հուսամ ես սխալվում եմ։ Լավ, ամեն դեպքում մարդու իրավունքների պաշտպանին ինչպեսի խորհուրդ կտաք որպես պրոֆեսիոնալ մարդու իրավունքների պաշտպաններ։ Ես կուզենայի, որ այդ ձեր վստահությունը, որ ինչպես է լինելու, տեղը չունենար, ես մերժում եմ, և եթե ընտրություն է Զարուհի Փոստանջյանի և Արման Թաթոյանի միջև, ես կնախընտրեի Զարուհի Փոստանջյանին, որովհետև Զարուհի Փոստանջյանը ինքը իր իրավապաշտպան գործունեություն ծավալել է, և մարդիկ գիտեն, որ ինքը մտահոգություններ ունի մարդկանց հետ, և ես Արման Թաթոյանը ավելի լավ գիտությամբ զբաղվի, և ինքը ավելի նման է գիտնականի։ Ես անկեղծ ասած կուզենամ մեջ բերեմ Արգենտինայի մարդու իրավունքների պաշտպանի խոսքերը, երբ որ նա իր հարցազրույցներից մեկում ասում էր, երբ որ ես եկա պաշտոնի, ես ունեի բազմաթիվ ընկերներ, ես հրաժեշտ եմ տալի այս պաշտոնին, ես ունեմ մեկ ընկեր։ Այսինքն ինչ էր ուզում նա դրանով ասել, որ ես երբ որ պաշտոնը ստանձնեցի, ես դրեցի ամեն մի կողմ իմ ընկերական և բոլոր, և բոլորին մերժեցի, բայց արդյունքում ես կայացրեցի ինստիտուտ։ Ես կարծում եմ ոչ միայն կոնկրետ մարդու իրավունքների պաշտպանը, այլ ցանկացած պետական պաշտոնյա պետք է առաջնորդվի այդ ուղղությամբ, ոչ թե գա պաշտոնի, որպեսզի ինքը և իր մերձավորները ինչ-որ դրա արդյունքում ինչ-որ բան շահեն, այլ պետք է ինքը ամեն ինչ կորցնի, բայց արդյունքում պետք է շահի ինստիտուտի կայացվածություն, որը անկախ ամեն ինչից ինքը կորցի։ Շատ լավ, շնորհակալ եմ մեկնաբանություններ և հետաքրքիր զրույցի համար, շնորհակալություն նաև ձեզ, շարունակեք հետևել Սիվիլնետին։ Բարձր, մի հարց էլի, դուք ճանաչում եք Արման Թաթոյանին։ Դուք ճանաչում եք Արման Թաթոյանին։ Չգիտեք, չեք լսել իր մասին։ Լսել եմ։ Արվեստագետը ինչքան գիտե, հա։ Դուք ճանաչում եք Արման Թաթոյանին։ Ասելի, դուք Արման Թաթոյանին ճանաչում եք։ Նա մարդու իրավունքների պաշտպանը պատրաստում դառնալ։ Դուք ճանաչում եք Արման Թաթոյանին։ Չէ։ Նա պատրաստում է մարդու իրավունքների պաշտպան դառնալ Հայաստանում։ Թող դառնա։ Դուք ճանաչում եք Արման Թաթոյանին։ Չէ։ Դուք ճանաչում եք Արման Թաթոյանին։ Չէ։ Նա պատրաստվում է մարդու իրավունքների պաշտպան դառնալ Հայաստանում։ Ուրախ եմ։ Ինչքան լավ պաշտպան է, այնքան մեր ուրախությունն է։ Բայց դուք չեք ճանաչում իրեն։ Չէ։ Լավ, շնորհակալ եմ։